Még kérdezik, kávélasznék, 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 tefrosznék. Այսօր նինոց Մինդայի շրջանի վարչության շենքում Սակրեգուլոյի հերթական նիստն էր։ Նիստի օրակարգում քննարկվեց 3 հարց։ Այն է, նինոց Մինդայի մունիցիպալիտետի 2019 թվականի բյուջեին փոփոխություններ մտցնելու մասին։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետում գրանցված բնակչության սոցիալական օգնության ծրագրի և տրման կարգի հաստատման մասին և Վրաստանի վարչական իրավախախման օրենսգրքով նախատեսված վարչական իրավախախման արձանագրության ձևի, լրացման, վարման, հանձնման և հաշվառման կարգի հաստատման մասին։ Սակրելու հերթական նիստն է, նիստի օրակարգում ունենք 3 հարց, հարցերը հետևյալն են. Նինոց Մինդայի մունիցիպալիտետի 19 թվականի բյուջեի փոփոխություններ մտցնելու մասին, երկրորդը նինոց Մինդայի մունիցիպալիտետի գրանցման բնակչության 19 թվականի սոցիալական օգնության ծրագրի և տրման կարգի հաստատման մասին, նինոց Մինդայի մունիցիպալիտետի Սակրեգուլոյի 19 թվականի 20 փետրվարի համարին որոշման մեջ փոփոխություն մտցնելու մասին, Վրաստանի վարչական իրավախախման օրենսգրքի 41 և 42 հոդվածներով նախատեսված իրավախախման դեպքում վարչական իրավախախման արձանագրության ձևի լրացման, վարման, հանձնման և հաշվառման կարգի հաստատման մասին նինոց Մինդայի մունիցիպալիտետի Սակրեգուլոյի 19 թվականի 30 ապրիլի համար 10 որոշման մեջ փոփոխություն մտցնելու մասին։ Մասնագիտ փոփոխություն 2019 թվականի մունիցիպալ բյուջեին։ Տեղական կառավարման օրենքին համապատասխան Նինոս Մինդայի քաղաքապետարանը ներկայացնում է բյուջեի փոփոխությունը ծախսային և եգամդային մասին։ Բյուջեի եգամդային մասը ավելացնել 46255 լարի 58 թեթվիայից Վրաստանի կառավարության հունվարի 18-ի համար 13 հրամանագրի։ Քաղաքապետարանի ծախսային մասը պակասեցնել 13744 լարի 42 թեթվի տրանսպորտային ծախսեր։ Քաղաքապետարանի ծախսային մասը ավելացնել 20000 լարիով սպորտային լիք ձեռբերելու համար։ Բյուջեի ենթակառույցներ հոդվածի ծախսային մասը պակասեցնել 65900 լարիով։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 26200 լարիով տարբեր տեսակի շինարարությունների էքսպերտիզայի համար խրիզոլիտ։ Բյուջեի ծախսային մասը ավելացնել 12700 լարիով ճանապարհների ասֆալտապատման աշխատանքների էքսպերտիզայի համար։ Երիտասարդական կազմակերպությունների սուբսիդիան ավելացնել 7000 լարիով։ Բյուջեի ծախսային մասը գծագրահաշվարկային փաստաթղթերի կազմման համար ավելացնել 1145 լարիով։ Բյուջեի ենթակառույցներ հոդվածի ծախսային մասը ավելացնել 58855 լարիով դեպրոսների վերանորոգում։ Խնդրվում է ավականուց քննարկել և հաստատել ներկայացված փոփոխությունը։ Նինոց Մինդայի շրջանի բնակչության անապահով ընտանիքների համար օգնություն է տրվում ինչպես փող, այնպես էլ դեղորայք։ Սակայն այս տարվա գումարը, որը հատկացված էր դեղորայքի համար, շուտ է սպառվել։ Այդ փողը նախատեսվում է ծանր հիմքերի և վիրահատությունների համար։ 65000-ից մինչև 180000 միավոր ունեցող մեր մունիցիպալիտետի բոնիֆիցիարներին, քաղաքացիներին օգնություն տրամադրելու հարցը։ Այդտեղ մենք բաժանել ենք 2 մասի՝ 0-ից մինչև 65000 և 65-ից մինչև 180000։ Փոփոխման նպատակը հետևյալն է, որպեսզի ամրագրեն 5-րդ հոդվածի մեջ, որ կարողանա բնակչությանը օգնել ֆինանսապես։ Դեղորայքի համար այսպիսի հարց էր առաջացել, մարդիկ դիմում էին դեղորայքի օգնության հարցով, մեր այդ հոդվածի մեջ կտնվող գումարը նկատեցինք, որ 6 ամսվա ընթացքում չի կարող բավարարել բնակչության պահանջները։ Եվ դրա համար խնդրում ենք ձեզանից, որպեսզի այդ դեղորայք բառը առայժմս չօգտագործենք, միայն բուժման և օպերացիաների համար ծախսենք այդ գումարները և ոնկոհիվանդների համար։ Իսկ եկող տարի կնայենք, եթե հնարավորություն ունենալի, գումար հատկացնելու հնարավորություն ունենալի, կարելի նաև դեղորայքով օգնել բնակչության։ В этом постановлении, в постановительной части, нужно занести слово «учетный журнал». Больше ничего. Просто постановление есть, учетный журнал, как его вести. В постановительной части не занесли. Ничего там такого нет. Համաձայն Վրաստանի օրենքի տեղական ինքնակառավարման կոդեքսը ներկայացնում է 2019 թվականի մունիցիպալիտետի բյուջեի ծավալի փոփոխությունները, կապված ծախսերի և եկամուտների հետ։ Այն է նվազեցնել մերյայի տրանսպորտային ծախսերի չափը,
ավելացնել սպորտային գույքագրման ծախսերը, ավելացնել այլ շինարարությունների փորձագիտական սպասարկման ծախսերը, ավելացնել հասարակական և երիտասարդական կազմակերպությունների աջակցության ծախսերը։ Սակրեբլոյի հերթական նիստներ այսօր, նիստի օրակարգում ունեին 3 հարց, հիմնականում առաջին հարցը նորից բյուջետի փոփոխության հետ վերաբերող ուրեմն թեմա էր, հիմնականում վերաբերում էր մերիայի ներկայացրած այն գումարը, որոնք վերաբերում էին դպրոցներին, ուրեմն դպրոցների մեջ եղած գումարի նախագծի փոփոխություններ, այսինքն այդ գումարը դուրս է եկել նախագծի համար, և այդ գումարը տրամադրվեց դպրոցներին, որտեղ պետք է կատարվեր համապատասխան աշխատանքներ, հիմնականում դպրոցներում գոյուղի ու ցանցերի ստեղծումը, զուգահեռ նոր զուգահեռների կառուցումը, ժամանակակից զուգահեռների ստանդարտներին համապատասխան։ Իսկ երկրորդը շատ կարևոր հարց է սոցիալական փաթեթիները վերաբերում, որտեղ մենք 65,000 նոց բալը բարձրացրել ենք, շենը բարձրացրել ենք մինչև 50,000, որպեսզի սոցիալապես անապահով ընտանիքները այդ բալերից օգտվելով ավելի շատ կարողանան ունենան իրենց տրամադրվող գումարները նրանց համար հասանելի է, հիմնականում դեղորակներին է վերաբերում և այլն։ Մերիայի կողմից պնդվեց, որ դեղորակների գումարը արդեն սպառման շեմին է, մենք խնդրեցինք, որպեսզի այդպես շարունակվի, ասենք տարվա կտրվածքով, եթե վերջի 2 ամիսը չի հերիքի, ոչինչ, մենք ունենք հնարավորություն, որպեսզի նորից սոցիալական փաթեթի գումարը ավելացնենք, որպեսզի համապատասխան այդ դեղորակներով տրամադրվի մեր ազգաբնակչությանը։ Սա է հիմնականում այս թեմաները, կարծում եմ շատ կարևոր է, որպեսզի սոցիալական փաթեթի համապատասխան տրամադրված ուրեմն դեղորակների և հիվանդությունների տրվելի գումար ժամանակին հասնի տեղ, և մեր ազգաբնակչությունը սոցիալապես անապահով ազգաբնակչության մասին է խոսքը, որպեսզի նրանք կարողանան օգտվել այդ ծառայություններից։ Երկար քննարկումներից հետո օրակարգում դրված հարցերը ստացան իրենց լուծումը։ Շրջանի մունիցիպալիտետը ջանք ու եռանդ չի խնայում բնակչության հոգսը թեթևացնելու համար։